Գիշերվա ընթացքում Միացյալ Նահանգներն ու Իրանը հերթական հարվածներն են հասցրել միմյանց։ Իրանը հարված է հասցրել Սիրիայի տարածքում տեղակայված Միացյալ Նահանգների հատուկ գործողությունների կառավարման կենտրոնին։ Ըստ տեղեկությունների, հարձակման հետևանքով ոչնչացվել են Միացյալ Նահանգների ռադիոլոկացիոն կայանը եւ ուղղաթիռները։ Մի քանի ժամ առաջ կայծագործողության 12-րդ փուլի շրջանակներում Իրանի Իսլամական Հանրապետության բանակի Արաշ կործանար արանոթաչու թռչող սարքերը հարվածներ են հասցրել Քուվեյթում տեղակայված Միացյալ Նահանգների ահաբեկչական եւ երեխասպան բանակների ուժերին եւ նյութատեխնիկական ապահովման կենտրոններին, ասվում է բանակի հայտարարության մեջ։ Իրանական լրատվամիջոցները հաղորդել են Բանդար Աբասի եւ Քեշմ կղզու մոտակայքում տեղի ունեցած պայթյունների մասին։ Հարձակման են ենթարկվել նաեւ Ահվազը Բուշեհրը, Բանդար Խոմեյնին, Բանդար Լենգեն, Վեյսիանը, Չաբահարը եւ Իրանշահրի օդանավակայանը։ Միացյալ Նահանգների կենտրոնական հրամանատարությունն էլ ավարտել է Իրանի ուղղությամբ հարվածների վերջին խոշոր ալիքը։ Միացյալ Նահանգների հարվածներն Իրանի նավահանգստում ոչնչացրել են 5 կամուրջ։ Միացյալ Նահանգների զինված ուժերը խոցել է իրանական տասնյակ ռազմական օբյեկտներ, ինչպիսիք են հապամերձ դիտարկման եւ հակաօդային պաշտպանության օբյեկտները, ռազմալոգիստիկ ենթակառուցվածքներն ու ռազմածովային ուժերը, ասված է հրամանատարության հաղորդագրության մեջ։ Միացյալ Նահանգների զինվորականներն օգտագործել են կործանիչներ, ԱԹՍ-ներ, ռազմանավեր, կիրառել են բարձր ճշգրիտ սպառազինություն։ Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, որ Միացյալ Նահանգները հաղթում է Իրանի հետ հակամարտությունում եւ շուտով դրանից կշահի։ Մենք հաղթել ենք Վենեսուելայում եւ հիմա նրանք մեզ հետ են աշխատում միլիոնավոր բարել նավթ արդյունահանելու համար։ Մենք նաեւ շատ մեծ հաղթանակ ենք տանում Իրանում եւ դուք շատ շուտով կտեսնեք այդ աշխատանքների պտուղները, ասել է Սպիտակ տանը։ Տեխասի որոշ հատվածներում ընդամենը 3 օրում արդեն իսկ տեղացել է 1 տարվա նորմային համարժեք անձրև։ Պաշտոնյաների տվյալներով առնվազն 2 մարդ է զոհվել եւ իրականացվել է փրկարարական ավելի քան 230 գործողություն։ Նշենք, որ նույն տարածքում անցյալ հուլիսին տեղի ունեցած ջրհեղեղը խլել էր ավելի քան 130 մարդու կյանք, այդ թվում ամառային ճամբարում գտնվող տասնյակ աղջիկների եւ նրանց ուղեկցողների։ Ուգանդայում դպրոցական ավտոբուսի վթարի հետևանքով զոհվել է 20 երեխա եւ 1 մեծահասակ։ Հաղորդվում է նաեւ, որ վթարի է ենթարկվել դպրոցական ավտոբուսը, որը երեխաներին Ուգանդայի մայրաքաղաք Կամպալայից տանում էր երկրի արևելքում գտնվող Սիպի ջրվեժներ էքսկուրսիայի։ Հետաքննության նախնական տվյալներով վերադարձի ճանապարհին ավտոբուսի վարորդը կորցրել է կառավարումը, ինչի հետևանքով տրանսպորտային միջոցը դուրս է եկել ճանապարհից, բախվել ճամփեսրին գտնվող մեծ ժայռի եւ շրջվել։